Հանուն հոր եւ որդու եւ հոգու սրբու ամեն։ Որպես սերտողության քննարկման նյութ մենք այսօր ընտրել ենք մեր եկեղեցու ընթերցումները, կիրակի օրվա ճաշու ընթերցումները։ Իրար հետ կարդանք Եսայի 59-ը գլուխը։ Միթե տիրոջ ձեռքը կարող չէ փրկել, կամ նրա ականջը ծանրացը, որ չլսի, բայց ձեր ու ձեր Աստծո միջև պաշանում ձգողը ձեր անօրենությունները եղան, ձեր մեղքերը նրա երեսը ձեզնից ծածկեցին, որ չլսի, քանզի ձեր ձեռքերը արյունով, ձեր մատները անօրենությունով պղծվեցին, ձեր շրթունքը սուտ խոսեց և ձեր լեզուները անիրավություն արտաբերեցին։ Չկա մեկը, որ արդարության համար բողոք է, ու չկա մեկը, որ ճշմարտությամբ դատվար է։ Նրանք ծնոտի բաների կհուսան ու նայնություն կխոսեն, ճշմարտություն կհղանան ու անօրենություն կծնանեն, քարբի հավքիթներ կթխսեն, սարդի ոստայն կհյուսեն, նրանց հավքիթները ուտողը կմեռնի, եթե կոտրեն իշ կելնի, նրանց ոստայններեն հանդերս չլար ու իրենց գործերով չեն կարող սիրենք ծածկել, նրանց գործերը անօրենության գործեր են, նրանց ձեռքերի մեջ բռնության գործ կա։ Մարգարեն նկարագրում է մի վիճակ, որը այսօր նույնն է, ոչ թե անաստվածների համար, ապա քրիստոնյաների համար։ Եսայի մարգարեն մարգարեություն էր անում Աստծո ժողովրդի համար, նրանք, ովքեր եկեղեցի են գնում, ովքեր Աստծո իրանց թվում էր ուզածի նման ման են գալի, բայց ահա մի մեծ պատ էր գոյացել, անանցանելի մի պատ էր գոյացել Աստծո ու Աստծո ժողովրդի մեջ, և այդ պատը մարդկանց անօրենությունն էր։ Մեր մարդկային միտքը մտածում է, որ Ադամը մի փոքր մեղք գործեց, Աստված նրան չներեց և մեծ հսկա պատիժներ տվեց, և մենք բնականից մտածում ենք, որ մենք ինչքան ուզենք մեղք կգործենք, Հիսուսն էլ մեղքի պաշտոնյա է, պարտավոր է մեր մեղքերը ներելու։ Սա կեղծ, կեղծապատիժ, սուտ ավետարան է։ Դրա համար եկեղեցին մեզ առաջարկում է ապաշխարել, զղջալ, դարձիկալ, խոստովանել ամեն կատարած մեղքի համար։ Նույնիսկ Աստված մեզ պատմում է, որ մեր սրտի ներսում, մեր սրտի մեջի դիտավորությունը ինքը գիտի, և այդ դիտավորությունների համար էլ նույնիսկ պիտի մեզ պատժի։ Եվ ահա այս վիճակը, որ հասունացել էր, մարգարեի ասաց այս վիճակը, տարօրինակ ընթացք ստացավ մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի գործնեության սկզբում։ Դրա համար եկեղեցին կարդում է Հովհաննու ավետարանի 3-րդ գլուխը, որը մենք կարծես թե անգիր գիտենք։ Այդ ավետարանը սկսում է մի տարօրինակ խոսակցությամբ. Երբ որ դուք Թալմուդը բացեք, կտեսնեք այդ ժամանակվա հրեական մտածողության մեջ ամենամեծ ուսուցիչներից մեկի անունը Նիկոդեմոս է։ Այս Նիկոդեմոսը շատ մեծ մարդ էր, հանճարեղ տաղանդավոր մի մարդ, և այս մարդը, երբ որ եկավ Հիսուսի հետ զրուցելու, Հիսուսը նրան պատմեց երկնքի թագավորությունը, երկնքի հավերժությունը, Աստծոն տեսնելը ու Աստծո ձայնը լսելու մասին։ Եվ նա ասեց, եթե մի մարդ վերստին չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը տեսնել, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Սա շատ էական հարց էր տիեզերքում։ Եվ այսօր եկեղեցին կարդում է 13-ից մինչև 21 տունը։ Հիսուսն ասում է, մեկը երկինք չլավ։ Ուրեմն ես մի հատ բառարան էինք սարքել, որ երևի մի քանի ամսից հետո մեր մոտ վաճառվի, շատ
աստվածաբանական բառարանը, այդտեղ ծանոթություն է գրել։ Ծանոթությունն էր, որ Ադամը աստծուն տեսնում էր։ Մի գիտնական վերցրեք գրել էր, ոնց կարա մարդը աստծուն տեսնի, երբ որ գրված է, որ ոչ ոք աստծուն չի տեսնում։ Խելացի բան էր գրել։ Ես էս տղային ասեցի, ես ինչ հանճարեղ բան ես գրել, ուրախացավ։ Ասեցի, Հիսուսին չեն տեսնել մարդիկ, տեսել են, աստծուն չեն տեսել։ Ասես չէի մտածել, բա մտածենք նոր խոսենք, ուրեմն մենք շատ պարզ բաներ, հասարակ բաներ չենք պատկերացնում։ Ես իրան հաջորդն ասի, Հիսուս Քրիստոսը ծնվեց, չէ, հա, 2011 տարի առաջ, հա, բայց Հիսուս Քրիստոսը միշտ էլ եղել է, չէ, եթե մի պարտեզը միտեղ էր, որտեղ Հիսուս Քրիստոսը չկար, տեսեք մենք երբեմն բառեր ենք խոսում, մենք երբեմն աստվածաշնչից բաներ ենք կտրում ու խոսում, որ ճշմարտության հետ հեչ կապ չունեն։ Հիսուս Քրիստոս նույնն է, երեկ, այսօր և հավիտյան։ Հիսուսի մարդեգությունը հավիտինական է, հավերժ է, բայց նրա աստվածությունը, աստվածության սկիզբը նույնպես հավերժ է, աստված չի կարա ծնվի, աստված կարա մարդ դառնա։ Մենք չենք կարա ասենք, այսօր Սուրբ Հոգիի ծննդյան օրն է, մենք կարանք ասենք, այսօր Սուրբ Հոգիի իջման տոնն է, հա, հոգեկալուստը, չէ, բայց չենք կարա ասենք, Սուրբ Հոգին 5000, 10000 տարի առաջ գոյություն չունեցած ծնվեց, աստված չինի։ Հիսուսին հազարավոր մարդիկ տեսան, աստծուն տեսան, չէ, ուրեմն մենք շատ զգուշ մնանք մեր խոսակցության մեջ, որովհետև վաղը, որ գնանք երկինք, աստված մեզ ասելու է, Համլետ, էն ինչ է իր դուս տալի։ Եվ մենք շատ սնոտի սենց բաներ ենք ասում։ Եվ այս բաները շատ կարևոր է, որ մենք հաստատում գետնի վրա կանգնած սովորենք, որպեսի չլնի քամիները փչելուց մենք տարուբերվենք Եղեգի նման։ Հետաքրքիր է Հիսուսի խոսքը, մեկը երկինք չէ լավ, բայց միայն նա, որ երկնքից իջավ, որդին մարդը, որ երկինքն է։ Մի օր այս բանը, որ կարդացինք, մեր հավատացյալներից մեկը եկավ, ասեց, չէ, ասեց, Եղյան, ես ինչը, Ենովքը երկինք են գնացել, այ բալա, ասի, մի քիչ կամաց խոսակ ունի, մարդ չլսի, խի ասեց, ասի, երկինքը շատ մեծ տեղ է, ես ինչ իմանամ, որ երկինք են գնացել։ Պողոս առաքյալը մի անգամ հափշտակվեց երրորդ երկինք, հիշում եք, սաղ կյանքը, ասում էր, ես ամենամեղավոր մարդն եմ, պորոտախոսությամբ չզբաղվեց, չսկսեց աստծո խոսքը կամ աստծո մարդկանց քննադատել, մասնավորեն մարդկանց, ովքեր աստված դրել էր եկեղեցու մեջ, թե քարոզելու, թե սովորեցնելու համար։ Հլը շարունակենք։ Ինչպես Մովսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, այնպես էլ պետք է, որ որդին մարդու բարձրանա, որպեսի ամեն ով, որ նրան հավատա, չկործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Վասնզի աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միասին որդին տվեց, որպեսի ամեն ով, որ նրան հավատա, չկործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Վասնզի աստված իր որդին չուղարկեց աշխարհ, որպեսի աշխարհը դատի, հապա որպեսի աշխարհը նրանով փրկվի։ Նա, որ կհավատա, նրան չի դատապարտվի, և նա, որ չի հավատա, նա արդեն դատապարտված է, վասնզի աստծո միածին որդվո անվանը չհավատաց։ Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ, բայց մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին։ Քանի որ ամենը, որ չար կգործե, նա լույսը կատե, լույսի մոտ չի գավ, որպեսի իր գործերը չհանդիմանվեն, բայց այն, որ ճշմարտություն կգործադրե, լույսի մոտ կգա, որպեսի հայտնի լինի, թե իր գործերը աստծով գործվեցին։ Ինչպես Մովսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, ինչպես։
կարիքից դրծված բացածրեց։ Ես ուզում եմ, որ մենք շատ ճիշտ մտածենք, ինչ բանա կարիքը։ Օրինակ, երբ որ երկրաշարժ եղավ, ես ինչքան հիշում եմ, ամբողջ Երևանը, ով շոր ուներ, բան ուներ, ամենաընտիրները հավաքեցին, ուղարկեցին Լեննական։ Մեզ այդ ժամանակ թվաց, որ ամենամեծ կարիքը սա է։ Հետո է, որ մի քիչ ժամանակ անցավ, ամբողջ աշխարհը սկսեց այդտեղ օգնություն ուղարկել, հիշում եք։ Հետո պետությունը մեծ հատկացումներ արեց մարդկանց, մեծ մասին փող տվեց, որ տուն սարքեն, մեծ մասին շինանյութ տվեց, որ տուն սարքեն։ Շատ ամենավտանգավոր ինչ էր, բայց դա չէր իրենց կարիքը։ Մարդիկ շինանյութը ծախեցին տուն չսարքին, այդ փողը վերցրեցին մեծ մասը գերեզմանի թանկ Ուկրաինայից բերած գրանիտներ քաշեցին մեռածների վրա։ Մենք տնետուն ընկած աղաչում ենք, ասում ենք, այդ չի ձեր կարիքը։ Մի մասն էլ այդ տան փողը վերցրեցին, գնացին հանգստանալու, որ սթրեսից դուրս գան։ Մեր ժողովրդի կարիքը այդ ժամանակ այդ չէր։ Ես չեմ ասում, պետությունը լավն էր թե վատը, բայց պետությունը օգնեց, ուզեց մարդիկ տուն ունենային, և շատ քչերը հարուրից մեկը դրեցին, տներ սարքեցին։ Մեր կարիքը այդ ժամանակ, մեր մտքերը նպատակակետին ուղղելն էր։ Այսօր մեզ թվում է մեր կարիքը փողն է, որ մենք շատ փող ունենայինք, երկու հատ ավտոկար ունենք։ Անցյալ օրը մեկին ասում եմ, մի միլիոն ունենաս, ի՞նչ կառնես։ Ասաց, մի հատ թանկ տուն կառնեմ։ Լավ, էլի մի միլիոն ունենաս, մի հատ էլ տուն կառնեմ։ Ուղեղը, ուրիշ բանի չի ձգտում։ Ինքը իրան նպատակը կուրացրել է իրան, ինքը չգիտի, թե ինչ կյանի այդ փողը։ Այդ տղա ասում եմ, Աստված ձրի քեզ միլիոններ ա տալի, կեսը բաժանի քյասիբներին, ձեռը չի գնացել, չեղած փողն էլ չի ուզում բաժանի։ Իսկ դուք ինչ ա մտածում եք, որ հանգարց այդ մարդը փող ունենա կբաժանի։ Ոչ, մեր կարիքը դա չի։ Ինչի Մովսեսը օձը բարձրացրեց, ինչպես բարձրացրեց, ամբողջ ժողովուրդը տրտնջում էր Աստծո վրա, նրանք գնում էին անապատով։ Ես ձեզ ասեմ, սարսափելի բան է անապատով գնալը։ Ես մոտ 12 ժամ ավտոբուսով գնացել եմ անապատով, հավատացնում եմ ձեզ, որ դա իսկական անապատ է, ոչ մի բան ուրիշ չէր եղում ավազից բացի։ Դու ինչ ուզում ես դատի, ինչ ուզում ես մտածի, բայց անապատը սարսափելի տեղ է։ Եվ այդ անապատում հրեաները տրտնջացին, ասեցին, այնտեղ Եգիպտոսը լավ էր, մեզ հաց էին տալի, ջուր էին տալի, սոխ էին տալի, սխտոր էին տալի, մենք չէինք որոշում, թե մենք ոնց ապրենք, ուրիշ էր մեր փոխարեն մտածում ոնց ապրենք։ Այսօր մեր կյանքը վերցրեք, քրիստոնեական կյանքը։ Հայ ժողովուրդը երբեք այսքան տրտնջացող, քրտնջացող չի եղել ոնց որ հիմա։ Մեր կյանքը իրոք այդքան էլ լավ չի, իրոք գները աճում են, իրոք գները աճում են ոչ թե մեր աշխատավարձի կամ ապրելակերպի համեմատ, հապա ուրիշ ձևի են աճում։ Բայց միթե դա է մեր կարիքը։ Եվ երբոր ժողովուրդը սկսեց Աստծո ու Մովսեսի վրա քրտմնջալ, Աստված թույլ տվեց Իսրայելը շրջապատող օձերը հարձակվեն Իսրայելի վրա։ Եվ Իսրայելը շատ խելացի ժողովուրդ էր, հետ էլ ասեմ, մի կողմից տրտնջում ու քրտմնջում էին, մի կողմից հանճարեղ էին։ Այսօր մեր հայրն էր, անենց գողություններ են անում, անենց այլանդակություններ են անում, աշխարհը նմանը չունի։ Պատմել եմ ձեզ, Ամերիկա տատին մեռել է, մատը կտրե պահել են, մատով ստորագրե թոշակ են ստացել, սա ամբողջ աշխարհը հայրի երեսին թքեց, ու դրանք շատ լավ էին ապրում, պետությունը գիտեք դատեց։ Այ մարդ ասում է, դու թանկ ավտոներ ես քշում, տատի թոշակն ես վերցնում։
Մենք բաներ ենք անում, այդ հանճարը, եթե տահանձը, որ Աստված տվել է, չարին կործադրենք, այն ժողովուրդը մի հատ բան ունի մեզ, ասում է, փորձված աղվեսը երկու ոտով ընգնում է թալակը, ոտև ինչի, ոտև շատ փորձառյա։ Եվ մենք մեր անիմաստությամբ տարապում ենք այսօր, չհասկանալով մեր կարիքը։ Եվ այսօր Եսայի մարգարեն այս բանը դիմում է հավատացյալներին, ասում է, դուք ինչ ա մտածեցիք, որ Եվան Ադամը մի հատ սուտ ասեցին, դուք անընդհատ սուտ կխոսեք և դրանով մեղքերի թողություն, քավություն կստանաք, դուք ձեր սրտերի մեջ տարբեր ախմախ Աստծո ծրագրերին հակառակ ծրագրեր կմտածեք ու կգործադրեք, դուք կմտածեք, որ Աստված պիտի ների, դուք սխալվում եք սիրելիներ, այսենց ավետարան չկա, ի՞նչ ա նշանակում զղջալ։ Զղջալ նշանակում է որոշում կայացնել այլևս այդ բանը չանելու։ Զղջալ նշանակում է լացելու կոծալ իմ արածի համար։ Սա ապաշխարության սկիզբն է։ Եվ ահա Իսրայելի ժողովուրդը գալիս է Մովսեսին աղաչում է, ասում է աղոտ քարա, որպեսի Աստված այս օձերը, կծող օձերը, խայթող օձերը վերցնի, տանի, այլևս մեզ չկծել։ Մովսեսը անկեղծ սիրում էր ժողովրդին և աղոտ քարեց։ Աստված ասեց, օձերը ու կարիճները պիտի չվերցնեմ, բայց բուժման ձև պիտի տամ, խաչալ, խաչի վրա, փայտի վրա կախված օձը, ով որ նայի, պիտի փրկվի։ Ինչպես Մովսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, Մովսեսը անապատի մեջ կարիքից դրդված օձը բարձրացրեց։ Մենք, ես սիրելի եղբայրներ և քույրեր, ես ձեզ անկեղծ եմ ասում, եթե մենք կարողանանք Աստծո լույսը թույլ տալ թափանցի մեր սրտերի մեջ, մենք մեր այսօրվա կարիքը կզգանք, մենք կիմանանք, թե մեր որն է մեր այսօրվա կարիքը, և այդ կարիքի համապատասխան աղոտ կանենք, Տերը կլսի այդ աղոտքը և մեզ կորշնի։ Դրա համար, երբ որ դուք կասկածում եք Աստծո կամքի վրա, միշտ աղոտքի ժամանակ հիշեք և ասեք, Տեր Աստված թող քո կամքը լինի։ Ես չգիտեմ, որն է քո կամքը, դու ամեն բան գիտես։ Եվ Մովսեսը, Հիսուսն ասում է, ինչպես Մովսեսը բարձրացրեց, Հիսուսն եկել էր, տեսել էր մեր կարիքը այս թշնամությունը, անօրենությունը, մեր սխալները Աստծո ու մարդկանց առջև եղած այս բաները վերացնելն էր, դրա համար Մովսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, Հիսուս Քրիստոսը իր անձը անարատ պատարակ մատուցեց խաչի վրա, որպեսի մեզ հաշտեցնի Աստծո հետ։ Ուզում եմ շարունակությունը կարդամ։ 15-րդ տան մեջ ասում է, որպեսի ամեն ով, որ նրան հավատա, հավիտենական կյանք ունենա։ Ինչ ա նշանակում հավատա։ Նշանակում ա հավատա վստահի, չէ, ու իրա կյանքի էությունը սարքի։ Եվ այսպես մարդիկ հավիտենական կյանք են վայելում, շարանգում։ Հիմա դուրս ա գալի, մենք հավիտենական կյանքը խաչի վրա բարձրացած Հիսուսից ժառանգել ենք, կռիստների մկների կրծողների նման ընկել ենք այս աշխարհի դարդերով ու ցավերով։ Մենք մեր ապրած կյանքով ցույց ենք տալի, որ չենք հավատում հավիտենական կյանք կա։ Մեզնից շատ շատերիս ապրած կյանքը ապացույցն այն բանի, որ հավիտենական կյանք գոյություն չունի, որ մենք խեղճ ու կրակ թշվառ մարդիկ ենք, մենք տկար ու թույլ մարդիկ ենք։ Ինչ կարևոր է այս բանը խոստովանելը։ Երբ որ դուք կարդում եք Սուրբ Պողոսի նամակները, աշխարհի ամենակրթված մարդկանցից մեկն էր, բայց փիլիսոփա չէր, ինքը ծնունդով փարիսեցի էր, համ հոր կողմից եբրայեցի էր, համ էլ մոր կողմից, ինքը ես ձևակերպումն ասում է, եբրայեցի եմ եբրայեցիներից, այսինքն առաջի սորտի հրեա եմ, հիշում եք, բայց անընդհատ կարծես իրան անպատվում է, ես ասում է, առաքյալ եմ, բայց առաքյալների հետինն եմ, գրաբարը օգտագործում է տրուպ, թշվառը, ամենա
ծիծաղելին ամենավատթարը առաքյալներից։ Ինքը ամոթով աղոտ քարե, որտեղ իր մեղավոր վիճակը ճանաչելա։ Մենք մի հատ քարոզի ճեղքայր ունեինք, մի օր ասեցինք, «Էդ ո՞նց է, որ Հիսուսը ամենից շատ Հովհաննեսին է սիրել»։ Իրանց տունը վառարան էր դրված, եվ այդ վառարանի կողքը հավաքված զրուցում ենք։ Ասաց, «Տղա ջան, էդի մի քիչ ուրիշ ձև է»։ «Ո՞նց դա ուրիշ ձև»։ Ասաց, «Նայի դու վառարանից հեռու ես նստած, դե ցուրտ է»։ Հենց մոտենաս տականում ես։ Ով որ Աստծուն շատ էր մոտենում, տաքությունը շատ էր զգում։ Ով որ Աստծուն սիրում էր, Աստծուն էր մոտենում, և Աստված նրան շատ էր սիրում։ Այստեղ ցույց է տալի ավետարանը, որ Աստված բոլոր աշխարհը սիրեց։ Եվ այդ ուխտը, որ մկրտությամբ մենք կնքեցինք Աստծո հետ, այդ ուխտը Աստծուն հաճելի մի ուխտ էր։ Մնում է, որպեսզի մենք, որպես քրիստոնյաներ, այդ ուխտի մեջ կարողանանք հարատևենք։ Հաջորդը ինչ ասեմ, Աստված իր որդուն չի ուղարկել աշխարհ, որպեսզի աշխարհը դատապարտի։ Այսօր մարդիկ ամենից շատ մեզ հարցնում են, եթե Աստված կա, ինչի այսքան անարդարություն կա, ինչի հանցագործները փողոցում ման են գալի, լավ տեղեր են զբոսնում ճաշարաններում, հատուկ ճաշեր են ուտում, իսկ են արդար մարդիկ տառապում են, սոված են և այլն։ Ասում եմ, դու բացատրի, ի՞նչ դու բացատրի, բացատրություն չունի։ Աստված չի եկել Դատաստանի, բայց ավետարանը մեզ հստակ ասում է, որ շատ մոտիկ է օրը, երբ որ Աստված պիտի դատելու գա այս աշխարհը, և իրա Դատաստանը անողորմ է լինելու, ինքը չի նայելու, այս Համլետը քրիստոնյա է, քարոզիչա, ով է, ինքը ամեն մեկիս իրա գործերի համեմատ պիտի դատի, և իրա սրտի մեջ եղած դիտավորությունների համապատասխան պիտի դատի։ Ինչ է դատապարտությունը։ Այս է դատապարտությունը։ Լույս աշխարհ եկավ, մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, քանի որ իրենց գործերը չար էին։ Ինչ է նշանակում լույս։ Այ մենք Աստված մեզ երբեմն բռնացնում է, երբեմն մենք բարի բաներ ենք խոսում, երբեմն չար բաներ ենք անում։ Աստված ասում է, ուր է քո բարի խոսքը։ Երբեմն մենք լույսից ենք խոսում, բայց լույսը արհամարում ենք։ Ինչ է նշանակում, ես այն օրը մեկին ասեցի, մեր եղբայրներից մեկին ասեց, ինչ է նշանակում, դու նստես, մտածես, գնաս, մեղ գործես, հետո գնաս, ասում ա մեկ ա մեղակ ասեմ Աստված կների։ Խապնվել ես դու։ Դու կպրշկել ես խավարին, մի կողմից ասում ես լույսն եմ սիրում, մի կողմից խավարը քո սրտիդ մեջ ես բերում։ Նեղքերի թողություն, քավություն նման վիճակներում մեզ չի լինելու։ Օգտվելով ես առիթից, որ բոլորը կարողանում եք մի կեպ ինձ լսել, նաև այն առիթից, որ այսօր մի քիչ տաք է, չգիտեմ, ես եմ քիչ մրսում, թե այսօր մի քիչ տաք է, ուզում եմ եկեղեցու երրորդ ընթերցումն էլ ձեզ կարդամ, որ մեզ առաջարկում է, որպեսի ուշադիր կարդանք։ Ուրեմն, էս Տիմոթեոսը ջահել մի տղա էր։ Եկեղեցում ասում են, էսի ջահել է, ինչ հասկանում, որ ուրեմն Պողոսը ձեռքը ձեռնադրել էր որպես եպիսկոպոս, հա, ասում է, էս մարդը այդքան էլ չի հասկանում, ջահել է։ Եվ Պողոսը ասում էր, Սուրբ Պողոսը, ասի շատ վատ մոտեցում է։ Մարդիկ չէին լսում էս Տիմոթեոսը ինչ ասում, ինչ խոսում, ուղղակի անարգում էին նրա ջահելությունը։ Բայց ես գիտես, քանի տարվա ստաժ ունեմ, ինի ջահելը, ինչ անենք, ավելի վատ քո ստաժի համար։ Եթե այդքան տարվա ստաժ ունես, խոնարհություն չունես, հա, ո՞ւմ է պետք քո այդ ստաժը, հա, ճիշտ է, տեսեք ինչ էին ասում, չլնի մեկը քո երիտասարդությունդ
անարգի։ Մենք երբեմն ճահելներին անարգում ենք։ Ես մի օր մեկին ասեցի, այդտեղ ասի, այդ տրանսպորտում ի՞նչ ես վեր կենում այդ վիզա մարդը նստի։ Գիտես ինչ ասեց։ Ասեց, հլը մի հատ գնա հոտ քաշի, զզվում են, խմած, ընգած։ Ես քան օր իմ կյանքում ամենածանր դեպքը կատարվեց, ես ճիշտ ասեմ, լսեցի, որ Երևանից գնացել են հարուստները ապարան, Սևան են գցել, ամսի 13-ին, առաջ են դրել, ասել, ով խմի 50,000, 100,000 կտանք։ Մարդիկ խմե, փողը վերցրել, տարել են հիվանդանոց։ Այդ փողը, որ վերցրել են, սաղ թունավորվել են։ Այդ փողը չի հերքելու իրանց այդ բուժման ծախսանի։ Որտեղից այդ փողը դիտան։ Ինչ ի՞նչ բան է։ Նվեր են արել։ Ես չգիտեմ իրանք ինչ են, այ դու գիտես։ Մենք չենք հավատում սատանային, բա դու իմ ճահելներին արախ խմել ես սովորացնում, հա, վաղն էլ չգիտեմ ինչ թույներ պտի տան սովորացնեն, էսը, սրանց ուղեղի չափ է էսը, և ես մարդիկ, իրանց հերոս են ասում, ես քան միլիոն բաժանեցի այդ օրը, մարդիկ չեն հավատում Աստծո դատաստանին։ Ուրեմն եթե մի շիշը խմես լրիվ, հա, 100,000 են տվել, էլի շշերը, երկու շիշ 200,000, մարդն ասե, կխմեմ 200,000, վերցրել խմե տարել են հիվանդանոց։ Մենք սատանայի հետ էլ խաղչանենք, ինքը մեր 4 կողմը պատածվում է, որպեսի մեզ կուլ տա։ Հիմա Տիմոթեոսին ինչ ասում, թող մարդիկ չանարգեն քո ճահելությունը, դու մարդկանց օրինակ եղիր, խոսքով, վարմունքով, սիրով, հավատքով և մաքրությամբ։ Ինչ է ասում առաքյալը, դու ասում են, որ ապրում ես, շրջապատված ես քրիստոնյաներով, և դու դրանց պետք օրինակ լինես, խոսքով, վարմունքով, սիրով, հավատքով և մաքրությամբ։ Մաքրությունը նախ դրսինն է, հետո ներսինը սրտի, այսինքն դիտավորությունները պետք է, որ մաքրում լինեն։ Մինչև ես կամ միտքը դիր կարդալու, հորդորելու, սովորեցնելու, դու անհոգ մի եղիր քո վրա եղած պարգևի վրայով, որ մարգարեությամբ քեզ տրվեց, երեցների ձերքերը քու վրա տնելով, դրանց վրա խորհիր, դրանցով պարապիր, որպեսզի քո հառաջադիմությունդ ամենին հայտնի լինի։ Մեզ թվում է, եթե ես վաղը եպիսկոպոս դառնամ, էլ ի՞նչ հառաջադիմություն, չէ՞։ Չէ, ասում եմ, հենց այդտեղ պետք է սկսի։ Ամեն մեկս Սուրբ Հոգիս տարբեր պաշտոնների գործերի մեջ ձեռնադրված ենք, և մենք քրիստոնյաներին, հավատացյալներին մեր առաջադիմելը պիտի ցույց տանք, Աստվածային զորությունով պիտի այս բանը ցույց տանք, բոլորը պիտի կանգնեն ու ասեն, Համլետը հավատքի կյանքի մեջ առաջադիմելը, այս տարի ավելի ինքը լավը, ավելի խոհեմը, ավելի իմաստունը, ավելի վարվեցողությամբ լավը, քան անցյալ տարի։ Սա պետք է քարոզվի։ Եվ ամեն անգամ ասում է Տիմոթեոսին, զգուշություն արի քո անձիդ, վարդապետությանդ, միշտ դրանց մեջ կանգնի, քանզի այդպես անելով քեզ էլ պիտի ապրեցնես նրանք էլ, որոնք քեզ մտիկ են տալի։ Մենք ուզենք չուզենք շրջապատված ենք մենք մարդկանցով։ Երբ որ եկեղեցի ես գնում, շատ մարդիկ քեզ նայում են, քեզ թվում է իրանք չեն ճանաչում։ Մի օր մեկին նշանակել էին այս Արարատյան թեմում փոխառաջնորդ, ասեց, ես ձեզ ճանաչում եմ։ Դու մեզ որտեից ես, քեզ էլ ասեց կնոջդ էր։ Ասես, դուք եկեղեցի գալի, ոչ մեկի հետ չէիք խոսում եկեղեցում։
Ասին փոքր բան է, գիտես, բայց փոքր բան է։ Բայց այս մարդը ասել է, սաղ գալիս են, խոսում են, այս մարդիկ չեն խոսում, ուշադրություն է գրավել։ Քեզ պիտի ապրեցնես և ուրիշներին պիտի զգաստացնես, ուրիշները պիտի զգաստ մնան, ապրած կյանքով, խոսքերովդ չէ, գործերովդ քեզ պիտի զգուշ մնան։ Ես ուզում եմ մի քիչ առաջ գնանք, ձերերին սաստիկ մի հանդիպանիր, հոր պես հորդորիր, երիտասարդներին եղբայրների պես, պարավները մայրերի պես, դեռահասակ կաները կանանց քույրերի պես, ամեն կերպ մաքրությունով, որբևարիներին պատվի նրանք, որ ճշմարտապես որբևարի են, և այլն։ Ուրմը եկեղեցին էլ ժամանակ որբևարիներ ուներ, որ ինքը հոգեր տանեմ նրանց վրա, այսօր այդ հոգսը պիտի տանի պետությունը, որտեղ բոլորս պետությանը հարկ ենք տալի, պետությունը պիտի դրանց հոգ տանի, բայց եկեղեցին պիտի հոգ տանի այն որբևարիների վրա, որոնք շարունակ սուրբեր են ընդունել իրենց տանը, ոտները լվացել, տեղ են տվել քնելու, հաց են տվել և այլն, հլա տեսեք ինչ խիստ է, և շատ դժվար բաներ են ասում, իր հույսը Աստծո վրա է դրել, գիշեր ցերեկ աղոթքով, աղաչանքով է պարապում։ Ես այս աղոթը ավարտելուց շատ եմ ուզում մի կարևոր կետ մեզ քննարկենք։ Աստված ասում է, ոնց որ, ինչպես Մովսեսը անապատի մեջ օձը բարձացրեց, եթե հավատում ենք, որ Աստված մեզ սիրում է, մեր կյանքի ամենակարևոր բանը ինքը տալիս է, ոնց կարա Աստված ինձ սիրի ու ինձ միլիարդ փողա պետք չի տալի, ինձ պետք չի այդ փողը, պատկերացրեք, ես մի միլիոն դոլար փող ունենամ, դո մեր տունը կպայթացնեն, երեխեքիս գերի կտանեն, չէ, ես չգիտեմ ինչ կանեմ, ինչ ա պետք, Աստված է տալիսը, քեզ ինչ ա պետք, Աստված տալիսը, և դրա համար մենք պիտի հիշենք այդ մկրտության ուխտը, որ մենք արել ենք, երբ որ մենք մկրտվում ենք, մի քանի բաներ է մեր հետ կատարվում, սքանչելի բաներ, մենք մկրտվում և արդարանում ենք, սրբվում ենք մեղքերից, ինչ քան ունենք, ազատվում ենք դևերից և սկսում ենք ծառայել Աստծուն, բայց երբ որ մենք մեղք ենք գործում, մենք խախտում ենք այդ ուխտը, եթե անկեղ ծրտով այդ ուխտը չվերականգնենք, մեղքերի թողությունը սատիցալնում, ձևական, արդարանալը ձևական, դևերը իշխանություն են ստանում գալու մեր սրտի մեջ, մեր ծառայությունը Աստծուն ելնում է ձևական մի բնույթ, շատ կարևոր է, որ մենք անկեղծ ենք խոստովանության մեջ, ժամանակ մի կորցրեք, մենք երեք անձերի դեմ մեղք ենք գործում, որ շատ արագ պատի խոստովանենք, առաջինը մենք մեղք ենք գործում Աստծո առաջ, որտեղ ելնես անկեղծ մեղա արի, երկրորդ Աստված ասում է, պատարակը թող, զոհը թող, աղոթքը թող, գնա ում դեմ գործել ես մեղքը, ինչ որ արել ես, այդ մարդու հետ հաշտվի, թշնամուդ հետ շուտով հաշտվի, որպեսի քեզ դահիճին չմատնի։ Երրորդ, երբ որ մենք մեղք ենք գործում, Աստծո օրհնությունը չի գալի մեր աղոթքի վրա, աղոթաժողովի վրա, մեր եկեղեցու վրա։ Առաջ հին տարերում մարդիկ վեր են կացել իրանց մեղքերը եկեղեցում պատմել են, ինչ գիտեմ, դուք եթե պատարակի չեմ հեղաց կլնեք, հա, այսօր մեծ մասս, քահանան ինչ անեմ, քահանան պիտի բեմ բարձանա, չի բարձանեմ, գալի կանգնում է ներքևը, հայրեր, եղբայրներ, մեղքեմ գործե, կամա, ներեք, ո՞վ ների, մարդիկ, առաջ բոլորն են տենց արել, հետո տեսել են, այդ շատ ժամանակ ա խլում,
Մեղքը մի քանի տեսակ ալնում։ Երբ որ ես մեղք եմ գործում, ցանկություն կամ եսիմինչ, ես մեղք եմ գործում, մեղքը։ Բայց երբ որ հասարակության մեջ, մարդկանց մեջ մեղք եմ գործում, դա հանցանք է։ Այսինքն հասարակայնորեն պատժվելի արար անօրենություն։ Ես դու բոլորից ներողություն խնդրեմ։ Ես չեմ կարա մեր եղբայրների դեմ մեղք գործեմ, գնամ կախնի Աստծո նաղոթքանեմ։ Դա կեղծավորություն է։ Ուրեմն մենք մեր պատճառով, երբ որ սխալ ենք գործում, եկեղեցին օրհնությունից զրկվում է։ Մենք պետք է եկեղեցու դեմ մեղագանք։ Դրաման հայ եկեղեցին որոշել է սահմանել կարգը, ընդհանուր խոստովանության կարգը, չէ՞։ Բայց ի՞նչ նշանակում է աղոթք չանենք, մեղա չգանք։ Այդ չի նշանակը, որ ընկերոջս դեմ մեղք եմ գործել, չպտի գնամ խնդրեմ։ Ես կուզեմ, որ մենք տարբեր բաները իրար հետ չխառնենք, ապա հստակ գնանք։ Ինչպես Մոսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, այդ պահին իսրայելի կարիքը էր անօրենության վերցնելը, որը բաժանում էր Աստծոն իսրայելի ժողովրդից, որը կարծես թե պատնեշ էր գոյացրել իսրայելի ու Աստծո միջև, և կարիքից դրդված Մովսեսը օձ բարձրացրեց, ամեն ով որ օձին նայում էր բժշկում էր։ Ճիշտ Քրիստոսը եկավ, տեսավ մարդկության կարիքը ինչ է։ Մարդկության կարիքը նրանց մեղքերի թողությունն է, և ճիշտ նույն ձևի ինքը աղոթք արեց, խաչին բարձրացավ, իր անձը անարակ պատարակ մատուցեց Աստծուն, որպեսի մենք քրիստոնյաներս մեղքերից ազատված խաղաղություն ունենանք, հա, Աստծո հետ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Եվ երկրորդ այսօր մենք տեսանք, որ այս հաշտվելը Աստծո նկատմամբ լավ է, բայց մեր գործերը պետք է վկայեն, որ մենք Աստծո զավակներ ենք։ Թե չէ սնոտի հավատք կա, փուչ հավատքը, խոսքերով եղած հավատքը, որ մարդիկ չեն կարողանում տեսնել։ Ես ինչ իմանամ, Համլետը հավատացել է, ինչ իմանամ, չեմ տենում, բայց Համլետի գործերը ցույց են տալի իր հավատքը, չէ՞, մեր գործերը ցույց են տալի, և այս հավատքը զարգացող աճող բնույթ պիտի լինի, որպեսզի մենք կարողանանք Աստծո ճշմարիտ զավակներ լինենք, անօրենությունից փախչելով, այս աշխարհի ապականությունից փախչելով, դևին ու սատանային իրաճատերով հանդերս տեղ չտանով, որպեսի գան ու մեր սրտերի մեջ բույն դնեն։ Տերը ամենքից թողոշնի, փառք իրեն, ամեն։